Հայաստանի Հանրապետության խորհրդարանն առաջին ընթերցմամբ ընդունեց նախագիծ, որով նախատեսում է ֆիզիկական անձանց համար արտաշրջային վարկերի սահմանափակում։ Ընդհանուր առմամբ օրենքի նախագծով ներկայացված հիմնավորումներն առ այն, որ արտաշրջային վարկերը բավական մեծ ռիսկայնություն են առաջացնում նույն քաղաքացիների համար վճարման տեսանկյունից և նաև ֆինանսական շուկաների մասնավորապես և առավելապես բանկային համակարգի համար են հետագայում խնդիրներ առաջացնում, քանի որ չգործող վարկերի մեծամասնությունը հենց արտաշրջային վարկերն են, բոլոր այս հիմնավորումները իրականում օբյեկտիվ են և կան և այստեղ կարծես թե վիճարկելու խնդիր չկա։ Սակայն պետք է նշել, որ նախ հանգամանքը, որ բանկային և վարկային պորտֆելում հատկապես երկարաժամկետային հիպոթեկային արտաշրջային վարկերը շատ ավելի փոքր թիվ են կազմում, դրանք մոտավորապես 3-4% սահմաններում են տատանվում, և երկրորդ հանգամանքը, որ այնուամենայնիվ կան մարդիկ, որոնք ունեն արտաշրջային եկամուտներ, որոնք ունեն տարիների կտրվածքով հստակ պարբերականությամբ ունեն արտաշրջային մասնավոր տրանսֆերներ, այսինքն ըստ էության ստացվում է, որ այդ մարդկանց շահերը այս նախագծով որոշակիորեն, եթե ոչ ամբողջությամբ, ոտնահարվում են։ Եթե փորձենք գնահատել իրավիճակը, ապա իսկապես 2022 թվականի տնտեսական զարգացումների արդյունքում Հայաստանի Հանրապետությունում արտաշրջութի բավական մեծ պաշար կուտակվեց, այդ թվում նաև օտարերկրացիների կողմից հայկական բանկերում մի պահ տրվող, ավանդի տեսքով ներդրվող արտաշրջութային միջոցների մասին է խոսքը, և այս իմաստով նաև առաջացավ դրամ դոլար, դրամ եվրո փոխարժեքի տատանումներ, մասնավորապես դրամի արժևորում տեղի ունեցավ, և գուցե այս միջավայրը իսկապես նաև նպաստող եղավ Հայաստանի քաղաքացիների համար կարճաժամկետ և արագ որոշումներ կայացնելու արտաշրջութային վարկեր վերցնելու համար, ինչը բնականաբար շատ ավելի երկարաժամկետ վարկային պարտավորությունների պարագայում իսկապես ռիսկային է։ Սակայն հաշվի առնելով հանգամանքը, որ այնուամենայնիվ արտաշրջութային եկամուտներ, ստաբիլ եկամուտներ ունեցող մարդկանց համար սա որոշակիորեն շահերը հաշվի չառնելու փաստորեն նախագիծ է, այդ հանգամանքը հաշվի առնելով, և նաև երկրորդ հանգամանքը, որ վարկային պորտֆելում այդպիսի վարկային պարտավորություններ շատ ավելի փոքր թիվ են կազմում, ապա առաջանում է հարցադրում առաջին հերթին, թե ինչու է հիմա նման նախագիծ մշակվում։ Ամենատրամաբանականը առաջին հայացքից կարծես թե հանգամանքն է, որ կան որոշակի գնահատականներ և կանխատեսումներ, որ արտաշրջութի շուկայում տեղի ունեցող զարգացումները դեռևս կպահպանվեն և կպահպանվեն շատ ավելի երկար։ Այսինքն միայն մեկ տարվա կտրվածքով տեղի ունեցող զարգացումների արդյունքում դժվար թե նման օրենքի նախագիծ մշակվեր։ Հետևաբար այստեղ մենք կարծես թե ունենք խնդիր, ունենք նոր մարտահրավեր Հայաստանի Հանրապետության տնտեսության և առաջին հերթին արտահանողների հետ կապված, որովհետև առաջանում է բարձ հարցադրումը. Արդյոք նույն դրամի փոխարժեքի հետ կապված դրամի արժևորման այս իրավիճակը փաստորեն պահպանվելու է երկար, որ հետագայում վարկային պորտֆելում արտաշրջութային վարկերի ավելի մեծ քանակ չունենալու և դրանից բխող ռիսկեր չունենալու համար մտցվում է, շրջանառվում է նման նախագիծ և մտցվում է նման սահմանափակումներ։ Այսինքն սա իսկապես խնդրահարույց է և առնվազն այս հարցադրումն առաջանում է։ Մյուս կողմից, եթե փորձենք խնդրին դիտարկել հաշվի առնելով նաև օբյեկտիվ իրականությունը, կապված հնարավոր վնասների հետ, արտաշրջութի հետ կապված քաղաքացիների մասով, ապա գուցե այս պարագայում չընթանար խոսքը կամ գործընթացը չընթանար լիարժեք սահմանափակելու, այլ գուցե որոշակի այլ սահմանափակիչ միջոցառումներ իրականացնելու անհրաժեշտություն առաջանար, օրինակ արտաշրջութային վարկեր տրամադրվել միայն այն քաղաքացիներին, ովքեր փաստաթղթավորված, հիմնավորված կարողանում են ներկայացնել, որ ունեն ստաբիլ արտաշրջութային եկամուտներ։ Այսինքն այստեղ կան հարցադրումներ, որոնք առնվազն այս պահին կարծես թե լիարժեք չունեն իրենց պատասխանները։ Մյուս կողմից, ինչպես արդեն նշեցինք, տնտեսական զարգացումների արդյունքում կուտակված արտաշրջութն է, և այստեղ գուցե ֆինանսական շուկայում որոշակի բալանսների խախտման խնդիր առաջանա նույն բանկային համակարգի համար, որոնք փաստորեն արտաշրջութի բավական մեծ պաշարներ են կուտակում, և այս իրավիճակի շարունակականության պարագայում այդ գործընթացը շարունակվելու է, և փաստորեն այդ արտաշրջութը չեն տեղաբաշխելու տնտեսությունում, և այսինքն արտաշրջութի շրջանառության ընդհանուր առմամբ շրջանառության համանապակման խնդիր է։
այստեղ առաջանում։ Եվ սա չենք կարող նաև հաշվի չառնել այն հանգամանքին զուգահեռ, որ նույն հայկական բանկերը արտաշուտային բավական լուրջ միջոցներ տեղաբաշխում են նաև օտարերկրյա ֆինանսական շուկաներում, եւ հաստորեն ստացվում է, որ մի կողմից թեկուզ քիչ թվով, սակայն ստաբիլ արտաշուտային եկամուտ ունեցող քաղաքացիների համար սա որոշակիորեն խնդիր է, նրանց իրավունքների որոշակի սահմանափակում է ենթադրում, եւ մյուս կողմից բանկային համակարգի բանկերի համար ավելի լայն հնարավորություններ են ձեռում այդ միջոցները շուկան տեղաբաշխելու փոխարեն ֆինանսական այլ շուկաներում ներդրումներ անելու հետ կապված։ Շրջանառվում է նաև կարծիք, որ այս օրենքի նախագիծը ընդունված է պետական պարտքը ավելի հեշտ պայմաններով, արտաժութով պետական պարտքն ավելի հեշտ պայմաններով մարելու համար։ Եթե նպատակների թվում նաև այս է, ապա ընդհանուր առմամբ սա շատ վատ նպատակ, որպես այդպեսին հնարավոր չի անվանել, այսինքն դրական է, որ իրավիճակից օգտվելով փորձում են ստեղծել հնարավորություններ պետական պարտքի ավելի հեշտ սպասարկման համար, սակայն ընդհանուր առմամբ դա գտնում ենք, որ չպետք է լինի քաղաքացիների իրավունքների սահմանափակման տեսանկյունից, թեկուզ փոքրաթիվ քաղաքացիների, ովքեր, ինչպես արդեն նշեցինք, ունեն կայուն արտաժութային եկամուտներ։ Եվ վերջում կրկին վերահաստատում ենք այն մտավախությունը, թե ինչուի է հիմա այս նախագիծը ընդունվում, կրկին բարձրացնելով հարցադրումը, արդյոք դրա միաժևորման հետ կապված այս իրավիճակի մասով կառավարությունն ունի կանխատեսումներ, իսկ ուցե նաև ինֆորմացիա, որ այս իրավիճակը կպահպանվի և կպահպանվի ավելի երկար։ Եթե դա այդպես է, ապա իսկապես մենք մասնավորապես և առաջին հերթին արտահանողները ունեն բավական լուրջ խնդիրներ։ Ֆիչ վարկանիշային գործակալությունը վերահաստատեց Հայաստանի սուվերեն վարկանիշը B+ մակարդակում, փոխելով միայն կայուն հեռանկարը դրականի։ Ընդհանուր առմամբ վարկանիշային գործակալության նման օրինակ գնահատականը կարելի է համարել դրական, մյուս կողմից նաև կանխատեսելի, հաշվի առնելով հանգամանքը, որ վարկանիշային գործակալությունները իրենց վերլուծության հետազոտությունների հիմքում դիտարկում են երկրների կողմից ներկայացված մակրոտնտեսական ցուցանիշները։ Մյուս կողմից վարկանիշային գործակալությունները ներառում են նաև սեփական հետազոտություններն ու գնահատականները այդ երկրում առկա ռիսկերի, եթե այդպիսիք կան, և դրանցից բխող հնարավոր զարգացումների վերաբերյալ։ Եվ բնական է, որ Fitch-ը չէր կարող հաշվի չառնել մի շարք ռիսկեր, որոնք այսօր կան Հայաստանի հանրապետության տնտեսության համար։ Եվ դրանց թվում առաջին հերթին անշուշտ անվտանգային ռիսկերն են, որոնց բավական լայն կտորով անդրադարձ է ունեցել վարկանիշային գործակալությունը։ Մյուս գուցե չանվանենք դա ռիսկ, այլ ընդհանուր առմամբ Հայաստանում արձանագրված տնտեսական աճի կայունությունը որոշակիորեն հարցականի տակ դնող գործոն է, հանգամանքը, թե հատկապես ինչ գործոնների, ինչ զարգացումների ազդեցությամբ է Հայաստանը կարողացել ապահովել նման բարձր տնտեսական աճ 2022 թվականին։ Եվ բնականաբար այդ գործոններից առաջնահերթը, դոմինանտը օտարերկրացիների և կապիտալի բավական լուրջ ներհոսքն է, որի արդյունքում, ինչպես բազմիցս անդրադարձել ենք, Հայաստանը ապահովեց պարզորեն երկնիշ տնտեսական աճ։ Բնականաբար գործակալության կողմից սա դիտարկվել է, և որպես հետագայում հնարավոր նման գործոնների թուլացման տեսանկյունից դիտարկվել է նաև որպես ռիսկ։ Մյուս կողմից վարկանիշային գործակալությունը նաև գնահատել է Հայաստանի պետական պարտք հարաբերակցությունը, գնահատել է դա դրական, որովհետև ինչպես հայտնի է համախառն ներքին արդյունքի հետ հարաբերակցությամբ պետական պարտքի որոշակի կրճատում է եղել։ Սակայն ընդհանուր առմամբ, եթե փորձենք այս գնահատականը օբյեկտիվորեն դիտարկել, ապա անշուշտ սա դրական է պետության համար, անհրաժեշտության դեպքում առաջին հերթին այլ արտասահմանյան օտարերկրյա միջոցների փոխառությունների ներգրավման տեսանկյունից, քանի որ սուվերեն վարկանիշների երևի թե հիմնական նպատակը հենց փոխառություններ, ֆինանսական շուկայի մասնակիցների համար որոշում կայացնելու համար հիմք է հանդիսանում, այդ թվում նաև պետություններին, տնտեսություններին փոխառություններ տրամադրելու տեսանկյունից, և բնականաբար սա մեզ համար բավական դրական է։
Սակայն այստեղ խնդիր կա, քանի որ օբյեկտիվորեն բոլոր այն գործոնները, որոնց արդյունքում ստեղծվել է մակրոտնտեսական բարձր ցուցանիշների այն պատկերը, որն ունեն, իսկապես ռիսկային են։ Եվ գործակալության կողմից սուվերեն վարկանիշի B+ մասին վերաբերում դրա չփոփոխելը անշուշտ պայմանավորված է նաև դրանով։ Կարծում ենք, որ այլ մյուս վարկանիշային գործակալությունները ևս նմանօրինակ գնահատականներ կունենան, և այս իմաստով կրկին պետք է վերահաստատել, որ Հայաստանում արձանագրված տնտեսական աճը մեծապես պայմանավորված առևտրի և ծառայությունների ոլորտներում գրանցված աճերով, դա էլ իր հերթին պայմանավորված արտաքին գործոններով, մասնավորապես օտարերկրացիների մեծ ներհոսքով, իսկապես մեզ համար դրական է ստեղծել մակրոտնտեսական ցուցանիշների համար բարենպաստ միջավայր պայմաններ, սակայն ռիսկային է, քանի որ չկա որոշակյություն, թե այդ գործոնները որքան կպահպանվեն։ Չնայած այստեղ պետք է նշել, որ նույն Fitch վարկանիշային գործակալությունը կանխատեսել է, որ առաջիկայում օտարերկրացիները, ռելոկանտները Հայաստանում կմնան դեռ 2-3 տարի կամ առնվազն կպահպանվի նրանց վերած դրական արդյունքները, սակայն այս մասով հստակ կանխատեսումներ և շատ ավելի մեծ որոշակյություն չունենք առաջին մասով, որքանով կմնան ռելոկանտները, և երկրորդ մասով որքանով կպահպանվի նրանց վերած դրական էֆեկտը, դա ուղիղ պայմանավորված է վարվող տնտեսական քաղաքականության, դրա արդյունավետության, դրա ավելի հեռանկարային միտվածության և այս պահին մշակվող երկարաժամկետ ծրագրերի որակով։